Գիտեք, որ Սամվել Կարապետյանի գլխավորած Ուժեղ Հայաստան կուսակցությունը մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Իմ վերաբերմունքն այն է, ասենք, եթե ես ինչ որ, ասենք, հաջողվի, ես իրան բան անեմ, ես կասեմ, քեզ ընտրելու եմ այն պայմանով, ես ու 65 տարեկան մարդ եմ, պետք է մեր հողերը հետ բերենք։ Եթե չես բերելու, իզուր էլ գալիս ես, օրինակ։ Ես իմ հողերն եմ ուզում, ես իմ Իշխանասարն եմ ուզում։ Անձամբ ես։ Ես Սիսիանցի չեմ, ես Եղեգնաձորցի եմ, բայց ես իմ Իշխանասարն եմ ուզում։ Ես իմ Ջերմուկի սարերն եմ ուզում, մեր ճոպանուղին չէր աշխատում, ես մի տարի աշխատում։ Բայց այդ բոլորը մեր հողերն են, եթե ժողովրդին են, հիմար ժողովրդին խելքները մտցնում են, որ հեսա սահմանազատում, դե սահմանազատում ես անում, արի Ջերմուկից արա, Իշխանասարից արա։ Շատ դրական եմ վերաբերվում, բնականաբար ժողովրդի հետ շփումների արդյունքում զգացել եմ, որ ժողովուրդն էլ մեծ դրական կարծիք ունեն Սամվել Կարապետյանի հանդեպ։ Բացի այդ էլ մարդը իր խոսքի արժեքը գիտի, եթե մի մարդ ամեն օր խաբում է, այդ մարդուն չեն հավատա, ասենք։ Եթե այդ մարդը չկա մի բան, որ խոստացած լինի, արած չլինի, ասենք, լինի սպորտի ոլորտ, որտեղ հայի շունչը կա, երկրագնդի որ մասում եղել է, իր օգնության կարիքը եթե եղել է, այդ մարդը աջակցել է այդ մարդկանց։ Մեր վերաբերմունքը Սամվել Կարապետյանի նկատմամբ շատ լավ է, բարերար է, ամբողջ ազգին օգնել է, դա էլ գիտենք։ Գիտենք, որ բարիք ա բերելու։ Մեր գյուղում ապրում ենք, մի հատ հլը նայ, ինչքան ժողովուրդ են կանգնած, մի հատ աշխատատեղ չկա։ Գիտենք, որ Սամվել Կարապետյանը գոնե մեր աշխատատեղ ա բերելու։ Ես գիտեմ և ողջունում եմ։ Ինչու՞։ Որովհետև միակ ելքը մեր երկրին Սամվել Կարապետյան, որ այդ ճգնաժամից դուրս կհանի։ Որովհետև ինքը գործարար մարդ է, իր մտածելակերպ, ես այդպես եմ մտածում։ Աշխատատեղեր կբացի, մարդիկ կաշխատեն, կապրեն։ Գիտեմ, որ Սամվել Կարապետյանը մասնակցում է, բայց Սամվել Կարապետյանին նայեք, 8 ամիս արդեն կալանավորել են։ Հիմա ես կուզեմ մեր ժողովուրդը մի հատ լավ հասկանա։ Ասենք Սամվել Կարապետյանը ինչին էր պետք որ գար, կարա չգար, չէ՞։ Ռուսաստանցի Սամվել Կարապետյանին չէին կարա, չէ՞, ձերբակալի։ Հիմա եկել է այ դրանց համար։ Եկել է, որ դրանց համար, դրանց այդ զբիլներին որ փոսից անի։